հեղափոխությունը եղել է, վերադարձել ենք, իրա հորդորով վերադարձել ենք, ոչ մի բանով չապահովել, ոչ աշխատանքով, ոչ շնով, ասել, մոտեցեք, կանենք, օգնենք, ճիշտ չի, մեզ չի եղել, դից է եղել, վերադարձել ենք ու ընդհանրացել է 9 ամիս, մոյդ հետ ենք մնացել, որովհետև ոչ մի բան չարեց, ընդհանրապես։ Գործել մոտենում ես 60-70 հազար դրամով, այսքան ընտանիք, այսքան երեխա կարապահի, ուտան վարձա, չի կարադրամարել, մենք վերադարձանք հետ ուսաստանք։ Իսկ ենտեղ ինչով եք զբաղվում, ենտեղ աշխատավարձ։ Այո, այնտեղ աշխատավարձ ավելի շատ է, քան ստենդեի աշխատավարձ ամիսը իմ ամիսինը ստանում է 70,000 ռուբլի։ Ստենդի հետ քան գումար կտան, որ ես իմ երեխեքին զբաղվում եմ շինարարությամբ։ Ու իրա գործը միշտ էլ կա։ Իսկ ստեղ չկա, ստեղ որտեղ մոտենում ես, կան աշխատանքային փորձ, ուզում տան տեղ չկա, տան գրուպը հավաքի։ Հա, ինչքան կարելի է, սովաս ծառա մանգած։ Իսկ հիմա ես իմ ամուսին ասա վերադառնամ, ես ցույց եմ տալի, որտեղ ստեղ գործ չկա։ Համեն անդեից էլ ցույց են տալի, որ դա պետք է գրանցվի, պետք է չգիտեմ ինչ անեն։ Իմ երեխան անդեի դասի է դնում։ Բանեմ բերեմ ստե որպես ինչ, եթե երեխեք հայերեն տարերը չգիտի, ինտեի է դասի։ Մյուսը քանի տարեկան է։ Մյուսը 9 տարեկան, հլը չկա, 8 տարեկան է, այս ամսով էլ կլինի 9 տարեկան։ Ու ին արդեն 7 ամիսը ինքը առանց մամայի հասնում է։ Կալու գայմ։ Դե ինչքան կարող եմ, ինչքան իմ երեխան սենց ասած կարողանամ տիրապետել նրան, ինքան գնալ, որտեղ մենակ չեմ 3 տարեկան երեխան։ Մենակ ինձ չեմ։ Այո, աղջիկ։ Խնդիրը սրանում է, որ թողեն սահմանները բացեն, մենք այնտեղ տուն ունենք, ընտանիք, ամուսին, երեխաներ, աշխատ, ամեն ինչ ունենք։ Եկել ենք ստեղ դավանության հարցով ու մնացել ենք գերի, չեն կարողանում, անչափահաս երեխան դպրոցական է, այնտեղ դպրոցները ամսի 1-ից արդեն բաց են ու ոչ մի ձև չեն կարողանում, որ երեխային գոնե տանենք մեր սեփական ուղղությունը, այդքան աշխատ է, ապրել ենք։ Որքան ժամանակ է ինչ այստեղ եք? Մարտ ամսից այստեղ եմ։ Իսկ այստեղ որտեղ եք մնում? Վարձով։ Ու՞չ եք գնում։ Վարձով եք գնում։ Աշխատանք հասցրել եք, ձեռք բերել եք։ Ի՞նչ աշխատանք, որտեղ։ Իս այսօր եկուց բացի, մտածում ենք, որ հիսա կբացի այսօր եկուց, այդ հույսով ապրում ենք։ Ի՞նչ աշխատանք։ Ոչ մեզ դստունի պատասխան չի տալիս, մենք ինչքան պետք է մնանք այդտեղ, որ մենք կարողանանք ողնի բաց կազմակերպած ձևով անցնենք մեր միջանկյունը։ Այսինքն մենք չունենք աշխատանք, չունենք կարծիքան տեղ։ Ինչի մասին է խոսքը, մարդիկ մարդ ամսից հայտնվել են այս քաոսի մեջ։ Սա ընդամենը քաոս է։ Եվ մեր ձայնը ոչ մեկ չի ուզում լսի։ Մենք ոչ Ռուսաստանի դեսպանատանն ենք հարկավոր, ոչ մեր Հայաստանի։ Այսինքն մենք մնացել ենք միջանկյան, ոչ մեկ մեր ձայնը չի։ Միակ պատասխանը բանակցություն է, ինչ բանակցությունների մասին է խոսքը։ Եթե այսօր մենք հայտնվել ենք կանանչ գոտում, այսօր սահմաններ ենք բացում Ռուսաստանի հետ, մնացած Ուկրաինայի հետ եւ մնացած բոլոր։ Ինչի մասին է խոսքը, ստեղ չգիտենք ինչ է կատարվում, եւ ոչ մեկ մեր հարցերին ցույց պատասխան չի տալիս։ Պարզապես այս ժողովը քին այնյակ նայեք, էլի քանի հատ երեխա կա, որոնք հայտնվել են փողոցում, բարից բուն իմաստով։ Հիմա մեզ այս բոլոր ժողովրդին դասակարգում են արտագնա աշխատողների հետ։ Ոչ, սարտագնա աշխատանքի մասին չի խոսքը, հարգելիս։ Ստեղ մարդիկ են կանգնած, ում ճակատագրերը լրիվ խուղացումներ են։ Այսինքն, ստեղ խոսք է գնում բաժանությունների մասին, որ մարդիկ արդեն ամուսինն է մնացել այնտեղ, ինն է մնացել այնտեղ, կամ հակառակ պրոցեսն է։ Եվ վերջապես ինչի մասին է խոսքը։ Ռուսները ստեղծեցին ծրագիր, որը կոչվում էր Վասայդինենի Սիմի։ Նյուժելի այս մեր կառավարությունը այնքան անճար է, մեր գործնախարարությունը այնքան անճար է, որ չի կարողանում մոտավորապես 500 կամ լավ ասենք 1000 հոգի մարդ, որը որտեղ ես միշտ չեմ տեսնում, կազմակերպված ձևով նույն ծրագիրը, նույն կետը մտցնի այդ բանի մեջ և մեզ ճանապարհի գնանք հասնել մեր ընտանիքներին։ Մենք չգիտեմ, հայտնվել այնց է կյանքը դասավորվել, որ նախկին իշխանություններից զզված մենք ամեն ինչ վաճառել ենք, գնացել ենք Ռուսաստան։ Ընդեի հիմա 20 տարի ապրում ենք, ստեղծել ենք մեր ընտանիքները, ստեղծել ենք տուն, դառը քրտինքով աշխատելով։ Հիմա ի՞նչ են առաջարկում։ Հիմա այնտեղ վաճառ ենք անքեք ստեղ։ Չեն կարողանում, բա խնդիրը ինչու՞ն է, հարգելիս, ինչու՞ն է։ Մենք ազատ քաղաքացիներ ենք, որոնք իրավունք ունեն, որտեղ ուզում են, այնտեղ ապրեն։
Եթե բռնի կարքով սենց են անում ժողովրդի։ Իսկ հիմա որ դա լրի բանություն էլ է, երեք անչափած երեխաների հետ կինը հայտնվել է այսօր փողոցում բարձր մի կետ, մեռան, այնա վարկային պատմության մասին է, չէ՞ խոսքը գնում։ Հավատացեք, մեր մեջից հազարավոր մարդիկ վաճառել են կամ գրավ են դրել ոսկիները, որ կարողանան գոյատևել 6 ամիս առանց աշխատանքի Հայաստանում։ Դու դրա պատկերացնու եք ինչի մասին է խոսքը։ Ինչի ոչ մի ծրագիր մեզ չի օգնի։ Կներեք, իսկ ինչ միջոցներով եք այստեղ ապրում։ Ես բացատրիչ եմ, ես կոնկրետ ես ոսկի եմ դրել փաստկրիջիտում, որ կարողանամ 6 ամիս ապրեմ այստեղ։ Ուրիշ ոչ թե ապրեի Հայաստանում առանց աշխատանքի,